Պուտին-Ալիև հանդիպմանը քննարկվել է նաև Ղարաբաղյան հիմնախնդիրը։ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ պայմանավորվածությունների կատարման գործընթացը լավ է ընթանում, ասել է Ռուսաստանի նախագահի մամուլի խոսնակը։ Ֆրանկոֆոնիայի գլխավոր քարտուղարը շնորհավորել է Նիկոլ Փաշինյանին ընտրություններում հաղթանակի կապակցությամբ։ Արայիկ Հարությունյանը պաշտպանության նախարարության աշխատակազմին է ներկայացրել նախարարի նորանշանակ առաջին տեղակալին։ Գյումրիում ավելի քան 4 միլիարդ դրամի ներդրում է սպասվում։ Վրաստանում կանցկացվեն ՆԱՏՕ-ի երկրների զորավարժություններ, որոնց կմասնակցեն նաև Թուրքիան եւ Ադրբեջանը։ Մակրոնի հեռախոսը հնարավոր է գաղտնելսել են Պեգաս համակարգի միջոցով։ Տոկիո 2020-ի կազմկոմիտեի ղեկավարը չի բացառել վերջին րոպեին բացման արարողության չեղարկումը։ Եվ օրվա կորոնաթիվը հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 220 նոր դեպք, առողջացել է 56, մահացել 1 մարդ։